Այն բանից հետո, երբ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ֆեյսբուքյան գրառմամբ հայտարարեց, որ Ղարաբաղում հրադադար հաստատելու շուրջ որոշում է կայացրել և փաստաթղթի տակ ստորագրել, Հայաստանի մայրաքաղաքում բողոքի ակցիաներ սկսվեցին։ Հարկ է նշել, սակայն, որ Փաշինյանը նման քայլի գնաց լավ գիտակցելով, որ վաղ թե ուշ Ադրբեջանի հզոր բանակը կազատագրի օկուպացիա տակ գտնվող իր բոլոր հողերը, ինչպես պատերազմի 44 օրվա ընթացքում արդեն ազատագրել էր իր տարածքների մեծ մասը։ Նշենք, որ Երևանում սկսված բողոքի ակցիաները շատ արագ անկարգությունների վերածվեցին։ Ցուցարարները վանկարկում էին, որ Փաշինյանը իրավունք չուներ գնալ նման քայլի, դավաճանել հայ ժողովրդին և պահանջում էին նրա հրաժարականը։ 2.5 տարի իր իշխանության ընթացքում այս անձը տապալել էր ամեն ինչ. Կառավարման առումով, ժողովրդի բարգավաճման առումով մշտապես զբաղված էր զոմբիների մի բանակի վրա հենվելով, մշտապես զբաղված էր հասարակությանը մանիպուլացնելով։ Հետո իր նաև գործողությունները նպաստեցին նրան, որ բանակցային ողջ գործընթացը հանգեցրեց, այսպես ասած, տապալման և հանգեցրեց պատերազմի։ Նիկոլ Փաշինյանը, գիտեք ոնց է, ինքը էլ չունի այս երկրում ապագա, ինքը իր թիմը չունեն ապագա, և նոր քաղաքական գործընթացներ են երկրում տեղի ունենալու, որովհետև դե տարբեր տեղեր են հավաքվել, ժողովուրդը անսպասելի, սա շոկ էր, հասկանում եք, անգամ Նիկոլ Փաշինյանի բազմաթիվ կողմնակիցների համար էր շոկ, որովհետև իրենք անսպասելի կերպով տեսան, որ իրենց առաջնորդը դավաճան է, իրենց առաջնորդը իրենց հասցրել կապիտուլյացիայի։ Գազազած ամբոխը հարձակվել է կառավարության շենքի վրա, ապակիները կոտրելով ու վնասելով գույքը։ Նրանք ներխուժել են նաև կառավարության գլխավոր մասնաշենք ու վարչապետի աշխատասենյակ, մի մասն էլ շարժվել է դեպի Բաղրամյան պողոտա ու մտել ազգային ժողովի շենք։ Ակցիայի մասնակիցները շրջափակել են ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի մեքենան, որից հետո նրան հանել են մեքենայից և դաժանցեցի ենթարկել։ Ծանր վնասվածքներով Միրզոյանին տեղափոխել են հիվանդանոց։ Ցուցարարները հարձակվել են նաև ամերիկյան ազատություն ռադիոկայանի գրասենյակի վրա, ոտքերով ու բռունցքներով հարվածել դռներին, հայհոյանքներ հնչեցրել աշխատակիցների հասցեին։ Երևանում բողոքի ցույցերի ֆոնին Հայաստանի վարչապետը հայտարարել է, որ ակցիայի կազմակերպիչները պատասխանատվության են ենթարկվելու։ Ես բոլոր են քաղաքացիներին, ովքեր հասկանում են, թե ինչ է կատարվում, ես իրենց կոչ եմ անում պատրաստվել վրեժի։ Պատրաստվել վրեժի, այս կոռուպցիոներ օլիգարխ ստահակներին, այո, մենք ճիշտ չենք վարվել։ Ավանդույթի համաձայն պատերազմում պարտության մեջ Փաշինյանը մեղադրում է բոլորին, բայց ոչ իրեն։ Սակայն բողոքողների ամբողջն այլևս չի ցանկանում վարչապետից որևէ արդարացում լսել։ Մինչ այժմ վարչապետը միայն հեքիաթներ էր հորինում պատերազմի դաշտում հայկական բանակի հաջողությունների մասին։ Այսօր արդեն Հայաստանում Փաշինյանին այլևս ոչ ոք չի հավատում։